Ողջունում եմ ձեզ սիրելիներ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Այսօրվա խոսքը, որ կա իմ սրտում, կիսվելու ձեզ հետ, գտնվում է Եբրայցից թղթի 4-րդ գլխի 3-րդ խոսքում, որտեղ գրված է, որովհետև մենք էլ ենք ավետիքը առել, ինչպես եւ նրանք, բայց նրանց օգուտ չբերեց ավետիքի քարոզության խոսքը, որովհետև չխառնվեց հավատքի հետ լսողների մեջ։ Ամեն։ Խոսքը գնում է, սիրելիներ, Իսրայելի ժողովրդի մասին, ում որ Աստված խոստում էր տվել եւ դուրս էր հանել Եգիպտոսի գերությունից եւ մեծ չարչարանքներից եւ տվել էր հրաշալի այս խոստումը, որ նրանք պիտի ժառանգեին մի երկիր, որտեղ որ կաթ եւ մեղր էր բխում, այսինքն օրհնությունների երկիր, եւ պիտի վայելեին այդ երկրի օրհնությունները, եւ Աստծո պաշտպանությունը եւ առաջնորդությունը պիտի լիներ նրանց ամեն մեկի վրա։ Եվ այդ ճանապարհորդության մեջ Աստծո խոսքը մեզ ասում է, որ բոլորը, ամբողջ ժողովուրդը ստացան Աստծուց այդ մեծ ավետիք, այդ բարի լուրը, այդ հրաշալի խոստումը, բայց գրված է, որ սիրելիներ, ցավոք սրտի ոչ բոլորը կարողացան մտնել այդ օրհնության մեջ, ոչ բոլորը ժառանգեցին այդ օրհնությունը, մենք գիտենք Սուրբ Գրքից, ինչի համար, որովհետև շատերը թերահավատությամբ նայեցին տիրոջ խոստումին։ Եվ սա նաև վերաբերվում է մեզ, սիրելիներ, ինձ և քեզ, ամեն մեկիս այս օրերի մեջ։ Այո, մենք գիտենք, որ Աստծո խոսքը, Աստծո խոսքի մեջ, սիրելիներ, կա մեծ զորություն, կա մեծ զորություն Աստծո խոսքի մեջ մեզ փրկելու, մեզ նորոգելու, մեզ բարձրացնելու, բժշկելու մեզ, մեր հոգին, մեր մարմինը, մեր զգացմունքային աշխարը, Աստծո խոսքը ունի, սիրելիներ, ամբողջ զորությունը այս ամեն բաները անելու։ Բայց այնինչ, որ Աստված ակնկալում է մեզանից, սա է, որ ես եւ դու հավատքով լցվենք Աստծո խոսքի հանդեպ, երբ որ լսում ենք Տիրոջ խոսքը։ Աստված ունի հրաշալի խոստումներ ամեն մեկիս համար, Աստված ունի բարի կամք, սիրելիներ, ամեն մեկիս համար, Աստծո կամքը բարի, հաճելի եւ կատարյալ է, եւ նա ունի խաղաղության խոստումներ, խաղաղության ծրագրեր ամեն մեկիս համար։ Եվ Տերը փնտրում է հավատք մեր սրտերի մեջ, որպիսի այս ամենը կարողանա իրականացնել մեր կյանքերում, սիրելիներ։ Ես կուզեմ հիշեցնեմ նաև ավետարանից այս պատմությունը, երբ որ մի հարյուրապետ եկավ Հիսուսի մոտ, որի ծառան, որ հիվանդ էր եւ տանջվում էր, եկավ բժշկություն խնդրելու, եւ երբ որ Հիսուսն ուզեց գնալ, ասեց, ես կգամ քեզ հետ եւ կբժշկեմ քո ծառային, հարյուրապետը, սիրելիներ, այս զորավոր հավատքի խոսքը կարծես ասեց Տիրոջը, Տեր ասեց, կարիք չկա, որ գաս իմ տուն, ես գիտեմ քո խոսքի զորությունը, հերիք է, որ մի խոսք արձակես եւ իմ ծառան կբժշկվի։ Եվ անգամ Հիսուսը զարմացավ, սիրելիներ, նրա այդ զորավոր, նրա մեծ հավատքի վրա, եւ խոսք արձակեց եւ իսկույն նրա ծառան իսկույն բժշկվեց։ Եվ այո, սիրելիս, այսօր Աստված նաեւ իմ եւ քո սրտում ուզում է բարձրացնի այս հավատքը, փնտրում է այս հավատքը, ուզում է տեսնի իմ եւ քո մեջ այս հավատքը, որպիսի իր հրաշալի ծրագրերը եւ խոստումները կարողանա իրականացնել մեր կյանքերի մեջ։ Աստված օրհնի ձեզ, ամեն։